Green Card-ի կամ խաղարկային վիզաների ծրագրով Միացյալ Նահանգներ ներգաղթի ցածր ցուցանիշներ ունեցող երկրների քաղաքացիներին հնարավորություն է տրվում մասնակցել խաղարկությանը, ստանալ ներգաղթային վիզայի համար դիմելու հնարավորություն։ Այս մասին հայտնում է Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը։ Տարեկան տրամադրվում է 55,000 ներգաղթային վիզա։ 1990 թվականից ի վեր գործող այս ծրագիրը շարունակաբար նպաստել է Միացյալ Նահանգներում բազմազանության խթանմանն ու պահպանմանը։ 2023 թվականի սեպտեմբերի 6-ի դրությամբ ԱՄՆ պետքարտուղարությունն արդեն իսկ հստակեցրել է խաղարկային վիզաների 2023 թվականի ծրագրով նախատեսված ներգաղթային վիզաների նախատեսված ողջ քանակը։ Հասկանում ենք, որ սա հիասթափության առիթ կարող է դառնալ ծրագրի այն շահողների համար, որոնք դեռ վիզա չեն ստացել։ Խաղարկային վիզաների ծրագրով մասնակիցների գրանցումն այս տարի կսկսվի հոկտեմբերի սկզբին։ Ծրագրի պահանջների համապատասխանող անձանց քաջալերում ենք մասնակցել խաղարկությանը։ Ինչպես նշված էր խաղարկային վիզաների 2023 թվականի ծրագրի հրահանգներում, ամբողջ աշխարհում այս ծրագրով հատկացվող վիզաների քանակը առավելագույնը 55,000-ն է։ Խաղարկությունում շահելը դեռևս վիզայի ստացման երաշխիք չէ, այլ պարզապես ներգաղթային վիզայի դիմում ներկայացնելու հնարավորություն։ Առավելագույն թվով վիզաների տրամադրումը ապահովելու համար ընտրվում է 55,000-ից ավելի մարդ, հաշվի առնելով, որ ընտրվածների մեջ կարող են լինել մարդիկ, որոնք որակավորված չեն լինի կամ էլ ընտրվելուց հետո վիզայի դիմումներ չեն ներկայացնի։ ԱՄՆ պետքարտուղարությունը, կարևորելով խաղարկային վիզաների ծրագրով ներգաղթողների ունեցած էական ներդրումները, համայնքներում պատրաստ է շարունակել իր գործուն ջանքերն այս ծրագրով վիզաների տրամադրման ուղղությամբ։